Խղճի պատճառով են իրենք հուսահատվում։ Խիղճն է մարդուն տանջում, դրա համար հուսահատվում են։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, խղճահարությունից շատ շատեր ինքնասպանության են գնացել, ինչպես Հուդան։ Հուդան ինչի՞ց գնաց ինքնասպանության։ Ուժգին զղջումից, ասում է Սուրբ Գրիգոր Նարեկացին։ Այսինքն ծանր խղճահարությունից։ Խղճահարությունն էլ պետք է չափով լինի, նորոգիչ պիտի լինի։ Խիղճ մտանք ենք մենք ասում։ Խիղճն ու միտքը միասին են գործում, միայն խիղճը չէ։ Խիղճն ու միտքը իրար հետ իմաստուն ձևով, մենք պիտի անգամ մեր խիղճը կարգավորենք, որպեսզի կարողանանք մենք դուրս գալ մեղքից։ Բայց երբ որ մենք տրվում ենք կեղծ կամ չափից ավել խղճահարության, մեր խիղճը, մենք տեսնում ենք մարդիկ սենց միշտ տխուր, ուժ չկա մեջները, խղճի